Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Երեկվա կարևոր իրադարձություններից էր Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի այցը Բաքու և Ալիևի հետ հանդիպման ժամանակ հնչեցրած մի շարք հայտարարությունները։ Դրանց, ինչպես նաև որվա կարևոր իրադարձություններին կանդրադառնանք լուրերի առավոտյան թողարկումում։ Հարավային Կովկասում ռուսական կողմի ջանքերի կարևորագույն ուղղությունը տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակումն է։ Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել նախարար Սերգեյ Լավրովի Բաքու կատարած այցից առաջ։ Ադրբեջանցի և հայ գործընկերների հետ համատեղ եռակողմ աշխատանքային խմբի շրջանակում, որը համանախագահում են փոխվարչապետերը, մենք աշխատում ենք կոնկրետ ենթակառուցվածքային նախագծերի փաթեթի համաձայնեցման ուղղությամբ, ինչը հնարավորություն կտա երկաթուղային և ավտոմոբիլային հաղորդակցություն հաստատել և խթանել տնտեսական կապերի վերսկսումը, ասվում է հայտարարության մեջ։ Ըստ Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության, Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստումը կոչված է ամրապնդելու հարաբերությունների հիմնարար սկզբունքները, հիմքեր դնելու երկարաժամկետ հեռանկարում փոխշահավետ համագործակցության համար։ Ռուսաստանը ամենքերպ կաջակցի այս դժվարին, բայց չափազանց կարևոր գործընթացին՝ իշա Հարավային Կովկասում խաղաղության և անվտանգության ամրապնդման։ Պաշտոնական Երևանը դեռ չի արձագանքել խաղաղության համաձայնագրի ստորագրելու մասին Բաքվի առաջարկին։ Այս մասին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է պաշտոնական այցով Ադրբեջանում գտնվող Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ հանդիպմանը։ Ադրբեջանի առաջնորդը նաև ասել է, թե պատերազմից 1.5 տարի անցել Երևանը դեռ չի իրականացրել իրավական պարտավորությունները հաղորդակցությունների բացման Նախիջևանի ինքնավար հանրապետության ադրբեջանական ապրանքների և քաղաքացիների անարգել անցումը ապահովելու ուղղությամբ։ Իլհամ Ալիևը հավելել է, որ այդ համատեքստում Մոսկվայից ակտիվ գործողություններ է ակնկալում։ Вы знаете нашу позицию, которая направлена на установление долгосрочного мира в регионе. И уверен, что те усилия, которые мы предпринимаем, будут также позитивно восприняты и армянской стороной. И будет положен конец многолетнему противостоянию. Наше предложение по началу работы над мирным договором пока что остается без ответа. Но мы пока еще надеемся, что это предложение будет позитивно воспринято. Среди позитивных моментов хотел бы отметить интенсификацию работы трехсторонней рабочей группы под председательством вице-премьеров России, Азербайджана, Армении. Буквально недавно в Петербурге была новая встреча. И надеемся, что также будут практические шаги в деле имплементации декларации ноября 2020 года именно в контексте открытие коммуникаций и обеспечение беспрепятственного доступа для азербайджанских грузов и граждан для сообщения с Нахчеванской автономной республикой, что является юридическим обязательством армянской стороны, но, к сожалению, по прошествии более полутора лет после окончания Второй Карабахской войны этот пункт декларации до сих пор не выполнен. В целом, в рамках нашей концепции нормализации ситуации, думаю, что можно будет найти очень практические шаги, которые будут способствовать этому. И также рассчитываем, конечно же, на активное усилие Российской Федерации в деле установления прочного мира на Кавказе. Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը իր հերթին նշել է, թե Մոսկվան պատրաստ է աջակցել ընդհանուր սահմանի հստակեցման հարցում Բաքվի և Երևանի աշխատանքին և ունի կոնկրետ առաջարկներ այդ առնչությամբ։ Լավրովը խոստացել է հասնել տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցության ապաշրջափակման, նշելով այս ուղղությամբ առաջընթացը։ Դիտենք այդ հատվածը։ Ռեգիոնալնի պրոբլեմատիկի մի գտովը վսյաչիսկի սադեյստվոյ ռեալիզացիայի տրյոխ документов, которые тремя лидерами были подписаны в ноябре 2020 года, в январе и в ноябре 2021. Трехсторонняя рабочая группа по разблокированию коммуникаций, по нашей оценке, делает определенный прогресс. Те вопросы, которые предстоит согласовать, мы обсуждаем с армянской стороной. И мне кажется, у нас вырисовывается общее понимание, как решить задачу с организацией автомобильного передвижения
максимально комфортным способом, чтобы не создавать никакие искусственные препоны. Россия будет содействовать этой работе до достижения результата. Надеюсь, это скоро произойдет. Равно как мы и в соответствии с другими договоренностями готовы предоставлять консультативные услуги в работе по линии двух комиссий, которые были созданы в Азербайджане и в Армении для делимитации и демаркации границ. Есть конкретные предложения на этот счет. Буду рад с вами их обсудить. Ну и вы упомянули о нормализации отношений, о мирном договоре, тех положениях будущего договора, которые вы передали. Мы услышали, кстати, готовность армянской стороны, премьер-министра Пашиняна, вести переговоры на эту тему. Здесь тоже мы готовы оказать содействие при согласии Азербайджана и Армении. Австрия. Շահագրգռված է, որ Լեռնային Ղարաբաղում ապրող մարդկանց համար բարենպաստ իրավիճակ լինի. Ավստրիայի Դաշնային խորհրդի նախագահ Քրիստին Շվարցֆուքսն այդ մասին ասել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանին. Այս իմաստով կարող եք Ավստրիան դիտարկել որպես հուսալի գործընկեր, նշել է Շվարցֆուքսը. Զրույցի ընթացքում ելակետային են եղել Հայաստան Եվրամիության մուտքի արտոնագրերի ռեժիմի ազատականացման, Ավստրիայի Հայաստանում Ավստրիայի դեսպանություն բացելու, Երևանում ավստրալական վիզայի ծառայությունների բացման վերաբերյալ հարցերը։ Անդրադառնալով 44-օրյա պատերազմին և դրա հետևանքով առաջացած բազում խնդիրներին, Ալեն Սիմոնյանը ևս մեկ անգամ ողջունել է Ավստրիայի ջանքերը ուղղված տարածաշրջանում խաղաղության և կայունության ամրապնդմանը, փոխվստահության մթնոլորտի ստեղծմանը, տարածաշրջանային համագործակցության զարգացմանը։ Եվս մեկ կարևոր լուր Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Մոսկվա։ Պաշտպանության նախարարության փոխանցմամբ Պապիկյանը Ռուսաստանը մեկնել այսօր կայանալիք ԱՊՀ մասնակից պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստին մասնակցելու նպատակով։ Իսկ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպումներ է ունեցել կոնգրեսականներ Դինա Թայթուսի և Ջուդի Չուի հետ։ Դեսպանը ներկայացրել է Հայաստանի կառավարության կողմից իրականացվող ժողովրդավարական բարեփոխումների ընթացքը, մասնավորապես դատական, ոստիկանության և հակակոռուպցիոն ոլորտներում, և ընդգծել Վաշինգտոնի աջակցության կարևորությունը այդ գործընթացի բարեհաջող իրականացման ուղղությամբ։ Հանդիպմանը դեսպան Մակունցը կոնգրեսականներին է փոխանցել Մխիթար Գոշ պետական պարգևը։ Չնայած Հայաստանի և Արցախի դեմ Ադրբեջանի շարունակվող ագրեսիային, Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը կրկին հրաժարվել է 907-րդ լրացման սահմանափակումներից, ճանապարհ բացելով Ալիևի կոռումպացված հակահայկական ռեժիմի աջակցության համար։ Ամերիկայի հայ դատի հանձնախումբն է քննադատել նախագահ Բայդենին, նշել, թե վերջինս կրկին քաջալերում է նախագահ Ալիևին շարունակել հայ ռազմագերիների իր անօրինական բանտարկությունը, Արցախի դեմ մահաբեր հարձակումները և Հայաստանի ինքնիշխան տարածքի շարունակական օկուպացումը։ Ըստ հանձնախմբի 2020 թվականի հոկտեմբերի 14-ին դեռ թեկնածու Բայդենը հայտարարել էր, թե Միացյալ Նահանգները պետք է ամբողջությամբ իրականացնի և չհրաժարվի ազատության աջակցության ակտի 907-րդ լրացման պահանջներից։ Հատկանշական է, որ բացառապես այս ուղղությամբ աշխատում է հայկական լոբին, ամբողջ ծանրությունը դրված է Սփյուռքի և հայկական լոբի վրա։ Այս հարցում հաջողության հասնելու համար պետք էր օգտագործեին բոլոր հարթակները, խորհրդարանական խողովակներից, դիվանագիտականից վերջացրած, բայց ինչպես տեսնում ենք, այս խնդիրը դեռևս միայն Սփյուռքի ուսերին է և մենք հաջողություն չենք գրանցում այդ ուղղությամբ։ Շարունակում ենք լուրերի թողարկումը։ Օսլոյում քաղաքական խորհրդակցություններ են կայացել Հայաստանի և Նորվեգիայի արտաքին քաղաքական գերատեսչությունների միջև։ Կողմերը ծանոթացել են միջազգային և տարածաշրջանային խնդիրների շուրջ միմյանց դիրքորոշումներին, անդրադարձան միջազգային կազմակերպությունների շրջանակներում համագործակցությանը և փոխադարձ աջակցությանը։ Փոխնախարար Պարույր Հովանիսյանը անդրադարձել է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ստեղծված ներկա իրավիճակին, ընդգծել Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման գործընթացի կարևորությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։
Ներքաղաքական լուրերի իրադարձությունները ներկայացնեմ, եթե Ռուբեն Վարդազարյանը ամբողջական ձայնագրությունը ներկայացնի, դա լուրջ հետևանքներ կունենա իր համար։ Հանրային հեռուստաընկերության եթերում այդ մասին ասել է բարձրագույն դատական խորհրդի նախագահի ժամանակավոր պաշտոնակատար Գագիկ Ջայնգիրյանը։ Նրա խոսքով իրենց հացկերույթը, որը տևել է 2 ժամից ավելի, իսկ Վարդազարյանը այդ ձայնագրությունից ծաղկաքաղ է արել և ներկայացրել է միայն իրեն վերաբերող հատվածը։ Պարոն Վարդազարյանը դիմել էր ԲԴԽ այն անդամներին, ովքեր հարուցել էին իր նկատմամբ կարգապահական վարույթ և կոչ էր արել, որ իմ նկատմամբ էլ նրանք հարուցեն, այդ ընկերները դիմել էին գրավոր, խնդրել էին, որ պարոն Վարդազարյանը ամբողջ ձայնագրությունը ներկայացնի իրենց, որպեսզի իրենք մանրամասն ուսումնասիրեն և որոշեն ինչպես վարվել, ինչքան գիտեմ, նա հրապարակային մերժել է, այդ ձայնագրությունը տրամադրել է, ամբողջական։ Դե, որովհետև հիմա ես ճիշտ է դա տեղի ունեցել 1 տարի 2-3 ամիս առաջ, բավական ժամանակ է անցել, բայց երբ ես մտաբերում եմ այն թեմաները, ինչը այնտեղ քննարկվել է, այնտեղ բավական հետաքրքիր թեմաներ կան, որոնք բացարձակ ձեռնտու չեն պարոն Վարդազարյանին հանրայնացվելու տեսանկյունից։ Օրինակ, դա ես հիմա չեմ ուզում նախապես որևէ այսպես մեղադրանք հնչեցնել կամ տեսակետ բարձրաձայնել, որովհետև կարծում եմ հիմա այդ ձայնագրությունը ուղարկված է, այդ հատված, ծաղկաքաղարվածը, ուղարկված է համապատասխան քննչական մարմնին ուսումնասիրելու և այլնի նպատակով, հետագայում կարծում եմ առիթ կլինի այդ հարցերին անդրադառնալ։ Ուղղակի եկեք արձանագրենք, որ ես վստահ եմ, որ եթե ամբողջական ձայնագրությունը պարոնը ներկայացնի, դա իր համար բավական լուրջ հետևանքներ կարող է ունենալ, իր համար։ Ինչը ինձ է վերաբերում, ինքը ծաղկաքաղ արել և ներկայացրել է։ Հիմա գանք ձեզ։ Խնդրեմ։ Գանք ձեզ։ Մի քանի շերտով հարցեր կային։ Նախ, ձայնագրությունից անմիջապես հետո նախքան բուն հնչած թեմաներին անդառնալը պարոն Ջանգիրյան այսպիսի կարծիք հնչեց, որ չեք կարծում, որ պարոն Ջանգիրյան, որ այս խոսակցությունը ձեր ստվերում է ողջ դատաիրավական համակարգի բարեփոխումները, այն ինչ որ հեղավ հեղափոխությունից հետո, այն ինչ որ ակնկալում էինք, որ պետք է լինի, ինչ արում, եւ արդյոք չեք պատրաստվում հրաժարական տալ։ Ուզում եք գամ հրաժարականից։ Ես խնդրեմ։ Ես ընդհանրապես իմ կյանքում 3 անգամ հրաժարական եմ տվել իմ զբաղեցրած պաշտոններից, մեկը 97 թվականին արդարադատության նախարի առաջի տեղակալն եմ եղել, կամա, որ հրաժարական եմ ներկայացրել, մյուսը 2000 թվականին եղել եմ զինվորական դատախազը, ղեկավարել եմ դատախազական հսկողություն եմ իրականացրել 27-ի հետ հանցագործությունը քննող քննչական խմբի նկատմամբ և հրաժարականի դիմում եմ ներկայացրել 2-րդ նախագահին, չի ընդունվել, և 3-րդը, երբ որ 2008 թվականին իմ աշխատասենյակից ուղղակի եկել եմ հրապարակ, միացել եմ համաժողովրդական շարժմանը, հասկանալով, որ հաջորդ իսկ օրը ես պետք է ազատվեի զբաղեցրած պաշտոնից։ Այսինքն, այդ երբեք որևէ քաղաքական ուժի, դաշինքի, չգիտեմ, որի պարտադրանքի արդյունքով երբեք որևէ մեկի ես հրաժարական չեմ տվել։ Ես հրաժարականի մասը։ Դիտարկմանը, թե աղմկահարույց ձայնագրության մեջ խոստովանել, որ քրեական գործեր է կարճել Վարդազարյանի դեմ, Գագիկ Ջայնգիրյանը պատասխանել է, թե դա հոգեբանական հնարք է եղել և ժողովրդական լեզվով ասած կուտ է տվել։
Նշենք, որ բարձրագույն դատական խորհուրդը 3 հրապարակել են կարգապահական պատասխանատվության ենթարկելու որոշումը, որով կասեցվեցին Ռուբեն Վարդազարյանի լիազորությունները, իսկ ինչ վերաբերում է կուտ տալուն, ինչպես նաև այդ երևույթին, հայտնի չէ, թե այս ձևակերպումը որքանով կբավարարի թե հանրությանը, թե իրավապաշտպաններին, թե հասարակական կազմակերպություններին, որովհետև իրավապահ այդ հարցադրումը հնչում է, երբ մենք խոսում ենք դատաիրավական համակարգի բարեփոխումների մասին, ապա նման արտահայտությունները, երևույթները, կուտալ, գործ կարճել և առհասարակ բառամթերքը, որքանով է համապատասխանում այդ ռեֆորմներին։ Շարունակում ենք թողարկումը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հրապարակել է մի շարք համայնքներում առաջկայում կայանալիք թիմ ընտրություններում կուսակցության համամասնական ցուցակները գլխավորող անձանց ցանկը։ Եվ այսպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությամբ որոշմամբ Ալավերդիում ցուցակը գլխավորելու է պատգամավոր Արեն Մկրտչյանը, իսկ Թալինում Տավրոս Սափեյանը։ Վանաձորում էլ 3 Ասլանյան դաշինքի և հայրենիք խմբակցության ջանքերով տապալվեց ավականում արտահերթ նիստը, որի ընթացքում պետք է հաստատվեին քաղաքի համար կենսական նշանակություն ունեցող բյուջեի նախագիծը։ Սուբվենցիոն ծրագրերով պիտի վերանորոգվեին մի շարք փողոցներ, պիտի վերակառուցվեր տնակային մի մանկապարտեզ, վերանորոգվեր մարզադպրոց, գնվեր 5 աղպատար մեքենա և այլն և այլն։ Այս ամենը, սակայն, իրականություն չի դառնա, որովհետև Մամիկոն Ասլանյան և հայրենիք խմբակցության ավականիները չներկայացան ավականու նիստին և քվորում չափահովելու պատճառով նիստը չկայացավ, նախագիծը չընդունվեց։ Այս մասին գրել է քաղաքացիական պայմանագրից պատգամավոր Վահագն Ալեքսանյանը և հավելել. Ահա այսպես Վանաձորցուց Վանաձորը բարեկարգելու քաղաքացու կյանքը բարելավելու համար քվեղ ընթրացները արգելակում են փոսերի մեջ կորած փողոցների վերանորոգումը, գոնե նորմալին մոտ աղբահանության կազմակերպումը, Վանաձորցի փոքրիկներին տնակային նորմալ մանկապարտեզ տեղափոխումը։ Սպանություն նախապատրաստելում և հանցախում ստեղծելու համար հետախուզվող հայ խաչակիրների շարժում ստեղծած Դոն Պիպոն մականունով Արթուր Ասատրյանը Ռուսաստանում է։ Նրա արտահանձնումը Հայաստանին հնարավոր չէ, քանի որ Ասատրյանը նաև Ռուսաստանի քաղաքացի է։ Գլխավոր դատախազությունից ֆակտորին հայտնել են, թե Ասատրյանը հայտնաբերվել է, նրա նկատմամբ էքստրադիցիոն կալանք է կիրառվել, բայց ազատ են արձակել քաղաքացիության հիմքով։ Ասատրյանը ի դեպ միակ քրեորեն հետապնդվող անձը չէ, որին պատասպարել են Ռուսաստանում։ Այդ երկրի քաղաքացիություն ունենալու պատճառաբանությամբ Հայաստանին չեն հանձնում նաև պաշտպանության նախկին նախարար Միքայել Հարությունյանին, դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության նախկին ղեկավար Միհրան Պողոսյանին, մարտի 1-ի գործով միանգամից 5 օդվածով մեղադրվող նախկին գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանին։ Քնչական կոմիտեն բացահայտել է նախորդային Շենգավիթում Մասիսի 22-ամյա բնակչի նկատմամբ սպանության փորձ կատարելու դեպքը։ Երևանի 32-ամյա բնակիչը Աշակունյաց պողոտայում կրակոցներ է արձակել երիտասարդի ուղղությամբ վիրավորել նրան։ Կասկածյալը հայտնաբերվել և ձերբակալվել են, սպանության փորձ կատարելու կասկածանքով կատարվում է նախաքննություն։ Շատերին չափազանց մտահոգում եմ կրիմինալի այս աշխուժությունը, որովհետև կրիմինալը հիմնականում երկու դեպքում է ակտիվանում, երբ իրավապահ համակարգը իմիտատիվ բնույթ է կատարում և չի կատարում իր գործառույթները, և մյուս դեպքում, երբ այն ամբողջությամբ չի գործում կամ ներսում իրենք իրենց մարդիկ ունեն։ Մենք տեսնում ենք, որ տարբեր քրեական տարեր, նաև իդեմս Դոն Պիպոյի, ինչպես տեսանք, փորձում են մտնել քաղաքականություն, սա ևս լրջագույն խնդիր է ներկայացնում Հայաստանի համար, որի քաղաքական դաշտը, ինչպես գիտենք, քաղաքական ներկապնակը այդքան էլ փայլուն չէ, և նոր քրեական երանգներ այդ գունապնակում ավելացնելը հայտնի չէ, թե ինչի կբերի։ Հայաստանի քաղաքացի դառնալ ցանկացողների թիվը զգալիորեն աճել է։ Այս տարվա միայն առաջին եռամսյակում ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունը 3206 դիմում է ստացել։ Համեմատության համար նախորդ տարի նույն ժամանակահատվածում մեր երկրի քաղաքացի դառնալու ցանկություն էր հայտնել 1611 մարդ։ Ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության փոխանցմամբ այս տարվա հունվարի 1-ից ապրիլի 20-ը 4696 մարդ է ցանկացել Հայաստանի քաղաքացիություն ստանալ։ 2021-ի նույն ժամանակահատվածում ստացվել է 1898 դիմում։ Քաղաքացիություն ստանալու դիմումների թիվը սկսել է աճել այս տարվա մարտից, պայմանավորված Ուկրաինայի շուրջ ծավալվող իրադարձություններով, դիմումների գերակշռ մասը Ռուսաստանի մեր հայրենակիցներն են։
Երևանում 3-3-ան մոլեգնած ուժգին քամու հետևանքով Աջափնյա, Կերեբունի և Կենտրոն վարչական շրջաններում վնասվել են շինությունների տանիքներ և ծառեր, պոկվել են էլեկտրական լարեր։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության փոխնախարար Ավետ Պողոսյանի փոխանցմամբ 3-3-ան հեռուստաաշտարակի հոսանքազրկման պատճառով հեռուստալիքների հեռարձակման խափանում է եղել, հոսանքազրկվել է ամբողջ հանրային մուլտիպլեքսը։ Ավելի ուշ հիշեցնեմ հեռարձակումը վերա կանգնվել է։ Թուրքիայի Կարս քաղաքի ուչլեր թաղամասում էլ ավերվում են հայկական պատմական գերեզմանները։ Ջումհուրիեթ պարբերականի փոխանցման բնակիչների շրջանում, որպես հայկական գերեզմանոց հայտնի այդ վայրում, խաչի պատկերներով բազմաթիվ գերեզմանաքարեր կան։ Այստեղ է գտնվում նաև հայկական եկեղեցին, որը ևս փլվելու վտանգի տակ է գտնվում։ Թե եկեղեցին և թե գերեզմանները դարձել են գանձ որոնողների թիրախ։ Տեղափոխվենք Ֆրանսիա, որտեղ Հոյդա անդամ Սարա Թանզիլին համար պայքարում ընտրվել է Ֆրանսիայի խորհրդարանի պատգամավոր, այդ մասին Facebook-յան իր էջում հայտնում է Հոյդա բյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակի պատասխանատու տնտեսագետ Սուրեն Պարսյանը։ Նրա փոխանցմամբ Ֆրանսիայի խորհրդարանում ընտրվել են նաև 3 հայ պատգամավորներ՝ Գիյոմ Գասպարյանը, Դիդիե Բարակյանը և Աստղիկ Փանոսյան Բուվեն։ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում Սադա Քափ բասկետբոլի միջազգային մրցաշարում Հայաստանի հավաքականը մրցել է Միացյալ Նահանգների թիմի հետ և վստահ հաղթանակ տոնել 94-59 հաշվով։ Մրցաշարին մասնակցում են նաև Իրանի և Սիայի հավաքականները։ Եվ վերջում փոխարժեքը ներկայացնեմ։ Հայաստանում բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքը կրկին նվազել է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 404 դրամով, իսկ վաճառում 414 դրամով, 1 եվրոյի արկը 423 դրամ, իսկ վաճառքը 441 դրամ։ Ռուսական 1 ռուբլին գնում են 7.26, վաճառում 8.20 դրամով։ Իսկ այժմ ներկայացնեմ միջազգային անցուդարձը։ Ամերիկյան Pew Research կենտրոնի համաշխարհային հարցումը վկայում է, որ Ռուսաստանի վարկանիշը նվազել է Ուկրաինա ներխուժումից հետո, մինչդեռ Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի նկատմամբ վերաբերմունքը հիմնականում մնում է դրական։ 17 առաջատար երկրներում հարցվածների 61%-ը դրական է գնահատել Միացյալ Նահանգների դերը, իսկ Շվեդիայում և Հարավային Կորեայում Վաշինգտոնին հուսալի գործընկեր են համարում բնակիչների 84%-ը։ Միջին հաշվով հարցված երկրների մարդկանց 85%-ը հայտնել է Ռուսաստանի նկատմամբ ոչ դրական վերաբերմունքի մասին։ Մոսկվան ծանուցել է Փարիզին, որ Ֆրանսիայի դեսպանատան անանուն աշխատակիցը պետք է լքի երկիրը։ Ֆրանսիայի արտգործնախարարությունը չի նշում, թե ում մասին է խոսքը, սակայն Ռոյթերսը պարզել է, որ արտաքսվողը դեսպանատան մշակութային կցորդն է։ Արտաքսման մասին հայտնել են Մոսկվայում Ֆրանսիայի դեսպան Պիեր Լևին։ «Մենք ցավում ենք այս անարդար որոշման համար», ասել են լրագրողներին։ Իսկ Ռուսաստանի Ռյազանի շրջանում ռազմական Իլ-76 ինքնաթիռը կործանվել։ Ուսումնավարժական թռիչքի ընթացքում կոշտ վայրէջք է կատարել և ինքնաթիռում եղել է 9 մարդ, առայժմ մանրամասներ չեն հաղորդվում։ Լիտվայի նախագահ Գիտանաս Նաուսեդան ՆԱՏՕ-ի ավելացող զորքը տեղավորելու համար ծրագրում է ավելացնել երկրի պաշտպանական ծախսերը, հասցնելով համախառն արդյունքի 3%-ին։ 2.8 միլիոն բնակչություն ունեցող Լիտվան հաջորդ տարի 1.5 միլիարդ եվրո է հատկացրել պաշտպանությանը, ինչը հավասար է համախառն ներքին արդյունքի 2.52%-ին։ Գերմանիան կանգնած է բնական գազի ճգնաժամի առջև, ակտիվացել է արտակարգ իրավիճակների ծրագրի երկրորդ փուլը, նախազգուշացնելով, որ Եվրոպայի խոշորագույն տնտեսությունը կանգնած է ճգնաժամի առաջ։ Երկրի կառավարությունը հայտարարել է, որ որոշումը ընդունվել է անցյալ շաբաթ Ռուսաստանի կողմից բնական գազի մատակարարումների կրճատումներից և ուկրաինական հակամարտության պայմանավորված էներգակիրների գների կտրուկաճից հետո։
Միացյալ Նահանգների Գերագույն դատարանը պաշտպանել է ինքնապաշտպանության նպատակով հրազեն կրելու իրավունքը։ Այդ մասին առաջինը հայտնել է Նյու Յորքի նահանգապետ Քեթի Հոքուլը։ Շատ ամերիկացիների կողմից գնահատված եւ 18-րդ դարում երկրի հիմնադիրների կողմից խոստացված զենքի իրավունքները վիճելի հարց են երկրում, որտեղ հրազենային բռնության բարձր մակարդակ կա, ներառյալ բազմաթիվ զանգվածային կրակոցներ։ Կարճատև դադարից հետո կներկայացնեմ իրավիճակը Ուկրաինայում։ Մնացեք առաջինի հետ։ Եվրամիության առաջնորդները Բրյուսելում շարունակվող երկօրյա գագաթնաժողովի ընթացքում Ուկրաինային եւ Մոլդովային դաշինքի միանալու թեկնածուի կարգավիճակ են շնորել։ Այս մասին հայտարարել է Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը։ Եվրոպական խորհուրդը հենց նոր որոշեց Եվրամիության անդամակցության թեկնածուների կարգավիճակ տալ Ուկրաինային եւ Մոլդովային։ Պատմական պահ է, այսօր դուք կատարել եք ամենակարևոր քայլը դեպի Եվրամիություն ճանապարհին, ասել է Եվրոպական խորհրդի նախագահը, շնորհավորել Ուկրաինայի եւ Մոլդովայի նախագահներ Վլադիմիր Զելենսկուն եւ Մայա Սանդուին։ Իսկ ինչ վերաբերում է Վրաստանին, ապա ըստ Միշելի Եվրախորհուրդը որոշել է ճանաչել Վրաստանի եվրոպական հեռանկարը եւ պատրաստ է թեկնածուի կարգավիճակ տալ, հենց որ լուծվեն մնացած առաջնահերթությունները։ Validus confirms that it grants all three the perspective of EU accession and it lays down the path ahead. I think this is a moment of great satisfaction, and I'm very pleased with the leader's endorsement of our opinions. There can be no better sign of hope for the citizens of Ukraine, Moldova, and Georgia in these troubled times. Սա հաղթանակ է, ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, մեկնաբանելով անդամության թեկնածուի կարգավիճակ ստանալու փաստը։ Իդեպ, իսկ ինչ վերաբերում է հենց Վրաստանի հարցին, որ լուծվեն մնացած առաջնահերթությունները, ըստ ընդդիմության եւ վերլուծաբանների, այդ առաջնահերթությունները հիմնականում լուծվելիք առաջնահերթությունները հիմնականում կապված են հենց Բիդինա Իվանիշվիլի կերպարով եւ նրա պրոռուսական կեցվածքով։ Շարունակում ենք թողարկումը։ Սպիտակ տան վարչակազմը մտադիր չէ զորքեր ուղարկել Ուկրաինա, նույնիսկ եթե այնտեղ մարտերը երկարաձգվեն։ Այս մասին ճեպազրույցում հայտարարել է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին։ Չեմ կարծում, որ որևէ մեկը կարող է հստակ իմանալ, նա պատասխանել է հարցին, թե որքան կարող են շարունակվել մարտերը Ուկրաինայում։ Նա հիշեցրել է ամերիկյան կողմի հայտարարությունները Դոնբասում մարտերի վերաբերյալ, ըստ որոնց դա կարող է երկարատև պայքար լինել։ Սևերոդոնեցկի պաշտպանության ժամանակ զոհվել է ազգությամբ հայ տղամարդ 20-ամյա Արմենը, ազգանունը չի հաղորդվում։ Նշենք, որ Ուկրաինայի հայ համայնքի զոհերի թիվը բացահայտված տվյալներով գերազանցել է 3 տասնյակը, նրանց մեծ մասը խաղաղ բնակիչներ են։ Հայկական համայնքից առաջին զոհերը եղել են բառացիորեն առաջին օրերին Խերսոնում եւ Կիևի մարզում, իսկ ավելի ուշ զոհերի մասին տեղեկություններ են ստացվել Խարկովից եւ ավելի զանգվածային Մարիուպոլից։
Պատերազմի սկզբից ի վեր Ուկրաինայում սպանվել է ռուսական զինուժի 34,630 զինվորական։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տեղեկություններով ևս 1000-ը գերեվարված են։ Ուկրաինացիները ոչնչացրել են 216 ինքնաթիռ, 184 ուղղաթիռ, 1512 տանկ, 3650 զրահամեքենա, հրետանային 760 համակարգ, հակաօդային պաշտպանության 99 միջոց և այլ զինտեխնիկա։ Եվրոպական հերարցակողների միությունը հայտնել է, որ 2023 թվականին Եվրատեսիլ միջազգային երկի մրցույթը չի կայանալու այս տարվա հաղթող երկրում Ուկրաինայում, երկրում ռազմական գործողությունների պատճառով։ Նշվում է, որ որոշումը կայացվել է միջոցառմանը մասնակցող և դրանում ներգրաված յուրաքանչյուրի անվտանգությունը երաշխավորելու նպատակով։ Միջոցառման կազմակերպումը պետք է անհապաղ սկսվի ընդունող երկրում Մեծ Բրիտանիայում։ Եվրատեսիլ 2022 երգի մրցույթում հաղթել է Ուկրաինա ներկայացնող Կալուշ օրկեստրան Ստեֆանիա երգով։